Հաղորդման աճակից մեր օջախ GetTV Արի ցունք կամ այլոց ու մի շկոր հարմար է Բարև աշխարհի ամենալավ լսարան Ընդինայողների ու սպասողների պես աշխարհը չկա Տոնո ջան դու ուտպես կսես բայց ես վերջի հաղորդումների թամ լայքերն են քիչ համ էլ պատվիճիկները Յա ըստոր աշեքելը ու գործը չէ Նախ առաջինը երկրորդն էլ շատ քու երեսից դեպքես Ժողովուրդ ջան հələ մի ադամը ստորին ադու հին չմի պատվիճկա եղեք բաժանորդագրվեք էլի կուզեմ ասեմ լայք սկսեք ես կսպասեմ ես մի ճիղ լսարանս ու եղեք կարդանագե չկանսան քեզ նման Հերոմի պապը ինտերնետը աստո պարկև է անվանել։ Հերոմի պապը սիր մեր հին անեկդոտը հիշեցի։ Մեգըմ կսե Թորիս անունը Հերոմ պդի տնեմ։ Կհարցնեն ինչի։ Կսե օր մտնիմ գուղամեջ ասեն Աշեք Հերոմի պապն եկավ։ Աշես խնդացող եղավ այդ տղա։ Էս հաղորդումից մարդիկ նորություն կսպասեն, ոչ թե քո Լևոնի բախտվա անեկդոտները։ Ինչ առանց քարտու անեկդոտի լսարան կտակցնեն։ Ժողովուրդ ջան, քանի որ երեք բանակի օրն էլ, մենք էլ մեր ձևով կհարցակենք ազատ բերերի վրա։ Ուրեմն ասում, էս ազատ բերերը էլի, վիդեոին քծե YouTube։ Ու քո չեն հրճվի, քո չեն հրճվի։ Կարեպ չէ, կարեպ բույ, գորձի կմաշեցրեն հատկապես պարաբանշիկը։ Հնձիկը թվա փողը պարաբանշիկն է խոսացը, ու իրան սաղից շատ է փոխասը։ Շարունակվում է ավելի քիչ սև օրերը։ Ուրեմն նստորից քանի տարի առաջ մեր ռազմիգանյանը թողարկեց մի հատ շատ կայր թկլը դմբլ երգ, որի անունն էր Բայ Բայ։ Անցավ փոփալն է քանի մոր, մեկ էլ տդեմ, Ադերբե Ալի Ալիևը տարավ մեր ռազմի երգը սևականաշնորհեց երգեց, բայց դիտ վերջը չէ, հələ լսեք, շարունակեմ եմ։ Օրն նոր բացվել է տես, անընդհատ հիշում եմ քեզ, կլոր օրը սիրելիս, ես դարձել եմ երկու կես, օրն նոր բացվել է տես, անընդհատ հիշում եմ քեզ, կլոր օրը սիրելիս, ես դարձել եմ երկու կես, մեր սևիկ ծովը յանդաց, ադի սադը զզգիս, դեկար մեկար գեզրդիս, կաչի դիալ շիրին դիլ վար դիս, խասիյատ Մեգել շուխուր հնգավ, ազեր պերը խարնվան իրար, իմաց էդ են որդի քայկական երկը, չենչին երկը, ըմբես էին իզով, թոզով, կործերի որ 2011 թվին առաջի սեզոնի ժամանակ էլի, կուզեի անդրադարնայ չկրնացակ գտնեք, ու հմի պատա հագան գուգլի հետ նստած խորատակեն ենք Մեգել ասի պենիս թրծրավ։ Vay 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 kahtsarız ari ari vay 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 kaskarodas kamari vay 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 kahtsarız ari ari vay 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 kaskarodas kamari Ես ամեն ինչը քիչ էր, մեկ է Թուրքմենստանը ակտիվացա։ Ազատ Դոնմենզովը որոշեց տանի մեր ախպոր երկը ու ինքն էր երկել։ Եկը հրպտը վարում, չեկտրում է մանադարում, Սևներն աջողապ էր, բյոտրում ինը կարարում։ Ունիտ դինը գերիրդիմ, սևնը սևդը մինիրդում, Կոս վերիրդի վաստաճա, ուշող տեք սևնիրդում։ Ժողովուրդ, կհասկանանք, չնայած որ երկը թխկելը տնբել է, զատո մերն է։ Ու ասիգեն դեպքերից է, որ հպարտ կնայես, թե ինչը հայրենակիցներդ, կոմենտներում կկատոկեն ազեր բերին ու ոչ թե հագարագը։ Vay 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 yine sana çok tutay vay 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 salma gider ay aray vay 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 yine sana çok tutay vay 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 salma gider ay aray vay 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 kahtsarız
yani. Vay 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 vay. Ադեր բայական սե որերը բաժան մեր եթերում սխնեք տագի սիրքի վրա մտեք Facebook-ու հավնեք կդորեն բստազան խումբը ըստեղ լայք ու շեյրեր եք տարածեք էլի կուզեմ ասեմ եթե հաղորդումը դուրները դեկա ուրեմն մամերը տնգեք վեր այսօր սկանը հաջողություն